Crystal Line, Hamov Jur, Patmakan Aghpyurits. Բան համբարեմ բարև ձեզ, չխախտելով ավանդույթը, ամեն չորեքշաբթի մենք ձեզ հետ խոսում ենք կարևոր իրադարձությունների ու դեպքերի մասին, որոնք մեզանում շատ-շատ է։ Ես սկսենք հենց այս հարցից։ Ես չեմ բացառում, որ Ադրբեջանը կհարձակվի, իսկ ինչու չհարձակվի։ Հայաստանի տարածքի առումով մենք նույնիսկ սակարտման դաշտ չենք մտնում։ Օրինակ երկու տարի է միջանցքի մասին է խոսք գնում, ինչու զիջման չգնացինք։ Այսպիսի հայտարարություն է անում ազգային ժողովի պատգամավոր ներողություն նախագահ Ալեն Սիմոնյանը։ Նաև Ալեն Սիմոնյանը փնտրում է մարդկանց, ովքեր կասեն, որ Տավուշի այդ գյուղերը, որոնք իրենք պատրաստում են հանձնել Ադրբեջանին, դրանք հայկական են։ Խնդրեմ այս հայտարարություններին անդրադառնաք։ Ուրեմն ես ոքրան գիտեմ, ինքը նաև հայտարարել է, որ չի բացառվում, որ Թուրքիան նաև հարձակվի Հայաստանի վրա, չէ՞, ինչ կան ես գիտեմ։ Հա, եւ ինքը վստահ չէ, որ ռուսները կպաշտպանեն մեզ։ Ահա, ուրեմն սկսենք ձեր հարցի վերջի մասից, որ Ալեն Սիմոնյանը փնտրում է մարդ, ով իրեն կապացուցի, որ Տավուշի մարզի այդ գյուղերը հայկական են։ Սկսենք հետևյալից։ Նախ Հայաստանի խորհրդային հանրապետության ձևավորումից ի վեր, այդտեղ ոչ մի անկլավ չի եղել։ 1. Երկրորդը, այդ գյուղերը որպես անկլավ խորհրդային միության ժամանակաշրջանում ի հայտ են եկել, որքան գիտեմ, 60-ական, 70-ական թվականների։ Այսինքն մինչ այդ այդ գյուղերը եղել են խորհրդային Հայաստանի սահման։ Բայց այստեղ այլ մեծ խնդիր կա։ 1991 թվականի Ալմաթայի դեկլարացիայով խորհրդային նախկին 11 հանրապետությունները, բացի Վրաստանից եւ մեր Բալթյան 3 հանրապետություններից, Էստոնիայից, Լատվիայից եւ Լիտվայից, մյուսները բոլորը ստորագրեցին Ալմաթայի դեկլարացիան, որտեղ կար կետ, որի համաձայն բոլոր հանրապետությունները իրենց միջև գոյություն ունեցող վարչական սահմանները, իսկ վարչական սահմանները միջազգային սահմաններ չեն կարող ճանաչվել միջազգային իրավունքով, ճանաչում են որպես միջազգային սահման, բայց Հայաստանի Հանրապետությունը, որը ստորագրել է 1991 թվականի դեկտեմբերի 21-ի Ալմաթայի դեկլարացիան, ստորագրել է այն 10 վերապահումներով, եւ այդ 10 վերապահումները ընդունվել են գիտություն ստորագրող կողմերի միջև բոլոր հանրապետությունների, իսկ Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդն էլ այն վավերացրել է 92 թվականին այդ նույն 10 վերապահումներով, որի համաձայն Հայաստանի երրորդ հանրապետությունը չի ճանաչում խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի միջև գոյություն ունեցող միջպետական սահման, ադմինիստրատիվ սահմանը որպես միջպետական սահման, ինչպես նաեւ չի ճանաչում խորհրդային միության ժամանակաշրջանում գոյություն ունեցող, ուրեմն Հայաստանի խորհրդային հանրապետության եւ Վրաստանի խորհրդային հանրապետության սահմանները որպես միջպետական սահման։ Այդ հետագայի համար, որովհետեւ հետագայում այդ Արչեվարնաձեի կառավարման տարիներին Վրաստանը եւս մտավ ԱՊՀ կազմի մեջ։ Հիմա հարց է առաջանում։ Այդ կապիտուլյանտ վարչակազմի ներկայացուցիչ Նիկոլի Ալենը ում է փնտրում։ Փնտրելու կարիք չկա, բացարձակ ընդամենը միջազգային իրավունքը պետք է նայել եւ ընդամենը պետք է օբյեկտիվորեն վերլուծել այն գոյություն ունեցող փաստաթղթերը, որոնք մենք ունենք։ Որքան էլ Նիկոլ Փաշինյանը եւ իր թայֆայի ներգրավուցիչները աչուցախ հղում են տալիս այսպես կոչված, ուրեմն Ալմաթայի դեկլարացիային, որով իբր թե Հայաստանի երրորդ հանրապետությունը ճանաչել է Արցախը Ադրբեջանի մաս եւ ճանաչել է նաեւ հայ-ադրբեջանական վարչական սահմանը որպես միջպետական սահման, դա կեղծիք է եւ սուտ։ Եվ դա ապացուցում են ոչ միայն հայաստանյան բազմաթիվ փորձագետներ եւ մասնագետներ, այլ նաեւ հենց ադրբեջանցիները։ Հիմա մի քանի անգամ ասել եմ ձեր եթերներից, բայց հիմա շատ կարճ կոնկրետ կնշեմ դա։ Ուրեմն կրկնում եմ անգրագետ, թերուս, Թուրքի նարատիվները կրկնող եւ Թուրքին սպասարկող Ալեն Սիմոնյանի, անգրագետ Ալեն Սիմոնյանի համար։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը 91 թվականի դեկտեմբերի 21-ի Ալմաթայի հռչակագիրը ճանաչել է 10 վերապահումներով, որոնցից երկուսը հետեւյալն են.
Հայաստանը չի ճանաչում Արցախը Ադրբեջանի մասնամեկ եւ Հայաստանը չի ճանաչում գոյություն ունեցող այդ պահի դրությամբ հայ-ադրբեջանական վարչական սահմանը որպես միջպետական սահման։ Հիմա այդ մասի բազմիցս նշվել է եւ այդ մասին էլ իմաստը չկա խոսելու, որովհետեւ կապիտուլյանտ Նիկոլը անընդհատ փորձում է սեփական հանցագործությունները, սեփական դավաճանությունը սրա նրա վրա պարտել, այդ թվում նաեւ մեջբերելով 91 թվականի դեկտեմբերի 21-ի Ալմատայի դեկլարացիան։ Հիմա հարց կապիտուլյանտ Նիկոլին սպասարկող Ալեն Սիմոնյանին։ Ալեն Սիմոնյան, եթե Հայաստանը Ալմատայի դեկլարացիայով ճանաչել է Արցախը որպես Ադրբեջանի մաս, ինչպես նաև ճանաչել է հայ-ադրբեջանական այսպես կոչված միջպետական սահմանը, բա ինչի է Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով դեսպան Ախունդովը, Էլչին Ախունդովը պահանջում, որպեսզի Հայաստանը ոչ միայն փոխի իր սահմանադրությունը, որը խնդիրներ է ստեղծում Ադրբեջանի համար, այլ նաև վերավավերացնի, կրկնում եմ, վերավավերացնի Ալմատայի դեկլարացիան, 91 թվականի դեկտեմբերի 21-ին կնքված եւ 92 թվականի մեր Գերագույն Խորհրդի կոմիտեի ընդունված, որովհետեւ ըստ Էլչին Ախունդովի այդ դեկլարացիայով եւս Հայաստանը չի ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ չի ճանաչում գոյություն ունեցող հայ-ադրբեջանական սահմանը։ Հասկանում եք, չէ՞, ես կապիտուլյանտ Նիկոլի անձնական Ալենին հենց այդպես, հենց այս ձևաչափով եմ պատասխանում։ Հայ-ադրբեջանական սահմանի, այսինքն այսպես կոչված անկլավների Ադրբեջանի մաս լինելու վերաբերյալ հերքումը տալիս են հենց ադրբեջանցիներ, ուրիշտեղ մանկան պետք չէ հեծանիվ հայտնաբերել։ Դու ընդամենը բացում ես Ադրբեջանի իշխանական ուրեմն ներկայացուցիչների մեկնաբանությունները եւ դրանով պատասխանում ես կապիտուլյանտ Նիկոլին։ Օրինակ դուք 30 տարվա մեջ տեսել եք, որ Ադրբեջանը հայտարարի, որ Հայաստանը ճանաչում է մեր տարածքային ամբողջականությունը, Հայաստանը նաև Արցախը ճանաչում է որպես Ադրբեջանի մաս։ Չէիք տեսել, բայց Նիկոլի նման դավաճանը եկավ ու այդ ուրեմն նարատիվները սկսեց առաջ տանել, որը ցնցություն առաջացրեց ադրբեջանցիների մոտ։ Ադրբեջանցիները չէին սպասում, որ Հայաստանի հասարակության ինչ որ մասը այնքան դեբիլ է, որ պետք է հավատա Նիկոլի դեբիլություններին, որովհետև ադրբեջանցիները երբեք չեն ընդունում, որ իրենց նախկին երեք նախագաները եւ ներկայիս նախագահ Իլհամ Ալիևը այնքան տգետ ու ապուշ են եղել, որ մինչեւ հիմա չեն հասկացել, որ Հայաստանը Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս, Հայաստանը այսպես կոչված անկլավները ճանաչել է Ադրբեջանի մաս, եւ այդ մասին իրենք իմանում են ոչ թե իրենց դիվանագետներից, միջազգային իրավունքի մասնագետներից, աշխարհաքաղաքագետներից, վերլուծաբաններից, քարտեզագիրներից, պատմաբաններից, այլ իմանում են Նիկոլ Փաշինյանից եւ Նիկոլին սպասարկող Գուգո Կատոներից, Ալեն Սիմոնյաններից, այլ դավաճաններից, որոնք յան ազգանունը կրելով իրականում թուրքից թուրք են։ Կրկնում եմ, կրկին դավաճան Ալենի համար։ Տղա, այդ տղա Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով դեսպան Էլչին Ախունդովը ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, չի ընդունում, որ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանները դա նախկին խորհրդային երկու հանրապետությունների միջև գոյություն ունեցող ադմինիստրատիվ սահմանն է, որովհետեւ այդ ադմինիստրատիվ սահմանի համար Հայաստանը պետք է վավերացներ Ալմատայի դեկլարացիան առանց վերապահումների, բայց հադուկ այդ վերապահումը մտցված է եւ հադուկ այդ ուրեմն վերապահումների արդյունքում է, որ մենք մինչեւ հիմա որևիցե խնդիր չենք ունեցել եւ Ադրբեջանը երբեք որևէ ձևաչափով չի դիմել ինչ որ ազիանների միջազգային սահմանի վերաբերյալ։ Սահմանի վերաբերյալ, եթե չի տեղի ունենում սահմանազատում եւ սահմանակցում, կա երկրորդ տարբերակ. Դու դիմում ես միջազգային դատարան։
Հիմա հաշվի առնելով այդ հանգամանքը, որ Հայաստանյան հասարակության զգալի մասը քաղաքականապես անգրագետ է, այս ոչնչությունը Նիկոլ Փաշինյանը փորձում է այդ անգրագետ մասային, ինչպես նաև գյուղացիներին, Տավուշի մարզի այդ սահմանամերձ գյուղերում ապրող, որոնք վաղինուսով պետք է տեղից փախնեն, հաստատ համոզված եք, ոսկեպարծիները առաջինը պետք է փախնեն, եթե իրենք մի փոքր քարտեզ պատկերացնում են, եթե մի փոքր ամնեզիայով չեն տարապում և հիշում են, թե իրենք ինչ վիճակում էին, մինչև այսպես կոչված աշաղի ասկիպարա կամ ադրբեջանցիների կողմից այլ աղավաղված ոսկեպարի անունը փոխելով ասկիպարա են դրել և ներկայացնում են որպես թուրքական և այդ տգետ հիմար նարատիվը քայլիստներն են տանում իրենց պարագլուխ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, իրենք լավ են հիշում, թե իրենք ինչ վիճակում էին ապրում, որևից է նորմալ մարդու մոտ կարող է այն կարծիքը ստեղծվել, որ ադրբեջանցիները թույլ են տալու ոսկեպարի բնակիչներին այդտեղ ապրել, այն ձևի այն ելանելի պայմաններ են ստեղծելու, որ ոսկեպարծիները փախնելու են այդտեղից, այդ ձևի, ինչպես արցախահայությանը ամեն ինչ արեցին, որ փախնեն, որովհետև արցախյան էլիտան էլ քաղաքական ծայրի ծայր դավաճան էին և ծայրի ծայր, ուրեմն, գործակալական ցանցի ներգացուցիչներն էին, որոշ մասը Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ ծառայում էր Նիկոլին և Նիկոլի տերերին, այն նախկիններն էլ երևի ռուսական գործակալական ցանցի ներգացուցիչներն էին, խապտվեցին և հիմա բանդարկված են, հարցը այդ թեման չէ, բայց ամեն դեպքում հիմա, եթե ոսկեպարծիները հավատում են կուր արաքսյան հովիտը գրավելու և այնտեղ չորրորդ հանրապետություն ձևավորելու անասնական թեզերը առաջ տանող Լևոն Շիրինյանին, որը վերջերս այնտեղ էր, կամ Նիկոլին սպասարգող Ստյուպիկ Սաֆարյանին, որին իրենք ընդունում են, կամ իշխանական որևից է մեկին, ուրեմն դա արդեն իրենց անձնական խնդիրն է, հասկանում եք, էլ մենք էլ ի վիճակի չենք էստեղ որևից է բան անելու, չնայած էլի եմ ասել ու կրկնում եմ, ոսկեպարի կամ մյուս գյուղերի խնդիրը միայն այդ գյուղացիների խնդիրը չէ, բայց հաշվի առնելով նրանց որոշ ներգացուցիչների անտրամաբանական վարքագիծը, Հրանտ Բաքրացյանի հետ հանդիպման ժամանակ այդ ապուշ ուրեմն թեզերի առաջ տանելը, ես չգիտեմ ինչպես կարելի այս ժողովրդին դարձի բերել ու հասկացնել, որ մենք բոլորս միասնական պետք է ուրեմն գործենք և մեր բոլորիս թշնամին թուրքը չէ սպահին, թուրքը 10-րդ տեղում է, Նիկոլն է, Նիկոլին սպասարգողներն են վերից վար հիերարխիայով և Նիկոլին երկրպագողներն են, հասկանում եք, բայց այդ ամեն ինչը, այդ խնդիրը լուծելու համար պետք է չլինի Նիկոլը, իսկ Նիկոլին պետք է հեռացնել իշխանությունից, հիմա հետ վերադառնալով ուրեմն մեր թեմային, կրկին Ալենի ապուշ այդ հայտարարություններին, որ թող կան աբացուցեն, աբացուցելը հենց ադրբեջանցին է աբացուցում, հարց կապիտուլյանտ Նիկոլի անձնական օգտագործման Ալենի, եթե Ալմատայի դեկլարացիայի հետ որևից է խնդիր չկա, ադրբեջանցիների ինչի են պահանջում, որպիսի Ալմատայի դեկլարացիան, որը մեր գերագույն խորհուրդը վավերացրել է 92 թվականին, մենք փոխենք, այսինքն արդեն խնդիր կա, չէ՞, և Նիկոլի բոլոր թեզերը Ալմատայի դեկլարացիայի հետ կապված ծայրի ծայր կեղծ են, միայն այն հանգամանք, որ Տեր Պետրոսյանի կառավարման տարիներին 10 վերապահում է մտցվել, դա բավարար է, որ Նիկոլի բոլոր թեզերը, որ իբր թե Արցախը մենք ճանաչել ենք Ադրբեջանի մաս, որ իբր թե հայ-ադրբեջանական խորհրդային միության տարիներին գոյություն ունեցող վարչական ադմինիստրատիվ վարչական սահմանը դա միջպետական սահման է, դա կեղծիք է ծայրի ծայր, ադմինիստրատիվ սահմանը չի կարող միջպետական սահման լինել, այդ մեկ, երկրորդը, կապիտուլյանտ Ալենին եմ հարցնում, Ալեն ես, ինչ ես այդ հարցադրումները, որ անում ես, մի հատ կպատասխանես հետևյալ հարցին, Տավուշի մարզից որոշ տարածքներ նաև մեզ պատկանող Ադրբեջանը իր վերահսկողության տակ է վերցրել, բայց ոչնչություն լիդերը չի ասում, բա այս ուրեմն անկլավները, որ տվեցիք, դուք էլ այդ տարածքները տվեք, բա Արձվաշենի հարցը ինչպես է քնուցելու, բա Նիկոլի կառավարման տարիների Սոտք Խոզնավար, Վերին Շորժա, Իշխանասար, Սև Լիճ, Ներքին Հանդ, Ջերմուկի հարցերը ինչպես է լուծելու, թե Ադրբեջանի նախագահն ասել է Տավուշին, Տավուշում ինչ որ պետք է այդ կտա սկզբնական շրջանում,
ու ռադդ կքաշես կգնաս ուրեմն ժեղիդ ու փթիրիդ ինչպես նաև քեզ հավատացող Նիկոլականներիդ կշարունակես նույն կերպ խաբել որ հաջորդը Տիգրանաշենն ես հանձնելու սա է լինելու վերջը հասկանում եք այդ կրկնում եմ եւս մեկ անգամ Հայաստանը ըստ Ալմատայի դեկլարացիայի չի ճանաչել Ադրբեջանի սահմանը եւ ոչինչ չունի տալու Ադրբեջանին այն բոլոր թեզերը, որոնք առաջ են տարվում Նիկոլի եւ Նիկոլականների կողմից սահմանազատման եւ սահմանակցման հետ, բացահայտ դավաճանությունը եւ կեղծիք են։ Մի հատ հարց կապիտուլյանտ Ալենին։ Ալեն, 7-րդ դարի եկեղեցին, որը գտնվում է այն տարածքում, որը ձեր դավաճանական թիմը պատրաստվում է տալ Ադրբեջանի։ 7-րդ դարում ադրբեջանցի կա՞։ 7-րդ տարում նույնիսկ թուրք կար մեր տարածաշրջանում, բա ո՞նց այդ գյուղերը մերը չեն, ո՞նց այդ տարածները մերը չեն։ Հասկանում եք, այս դավաճանախմբի ներգրավվածությունները, այս ստորագույն արարածները, այնքան են շրել Արցախը հանձնելուց հետո, որ արդեն սրանց ոչ մի բան չի հետաքրքրում, թե սրանք թուրքին հանձնեցին հայկական առաջին եկեղեցիներից մեկը, Ամարասի վանքը ու մարսեցին, որովհետև հայաստանյան հանրության մի զգալի անգրագետ տհաս ամնեզիայով տարապող պատմական հիշողություն չունեցող ինչ-որ մի զանգվածը ընդունեց, որ Ամարասը թուրքերինն է, Սուրբ Ղազանչեցոց եկեղեցին թուրքերինն է, վանքում գտնվող ուրեմն Գանձասարը թուրքերինն է, իդեպ տեղանունների վերաբերյալ դավաճան քայլիստերին եմ հարցնում, այդ որ Նիկոլես ինչ է ազգային ժողովի անդյունից այդպես հերինում ասում ես, այդ անուններով գյուղեր Հայաստանում չկա, բա երբ որ թուրքերը հիմա Վանք գյուղը անվանում են Վյանգլի, Վյանգլիկա նույնն են ասկիպարայի անունով, ասկիպարան կա ոսկեպարի թուրքացված, աղավաղված, այլանդակված ձևն է, եթե որ հիմա հարցնես ասկիպարան ինչ է թուրքերին, հաստատ չեն կարող բացատրել դրա անվանման հիմքերը որն է, նույնն էլ Վյանգլին որն է, Վյանգլին որն է, Վանք գյուղը վերանվանել է Վյանգլի, եւ այդպես շարունակաբար, եթե կապիտուլյանտ Նիկոլի տրամաբանությամբ առաջնորդվենք, ապա Ղարաքիլիստան Վանաձորը մերը չէ, Էջմիածինը մերը չէ, ուչ քիլիսե են ասում կամ ուչ մուածին են ասում, երկուսի դեպքում էլ բացատրություն ունեն, երեք եկեղեցիների քաղաք կամ երեք մուեծինների քաղաք, Ախուրյանը անվանում են Դուսքյանդ, Ախուրյանցի անոյին հիմա երբ է Նիկոլը հանձնելու Դուսքյանդի հետ միասին ուրեմն Ադրբեջանին, դուք գիտեցեք այս ծրագիրը ունի աղետալի հետևանքներ եւ կապիտուլյանտ Նիկոլը Ալիևի եւ Էրդողանի անձնական օգտագործման գործիքը լինելով Հայաստանում անելու է այն, ինչ որ նրանք պահանջում են, մինչ կապիտուլյանտ Նիկոլը իր ձեռքում պահում է ինչ որ ֆոլգայից պատրաստված Հայաստանի քարտեզ, ուրեմն տղամարդու ոչ վայել ճղճղոցով, բա այս կողմից մերն է, այն կողմից մերը չէ, հլա այս կողմից մերը կարող ես ապահովես, մերը որն է, կապիտուլյանտ Նիկոլ Սոտ խոզնավար հատվածը կարող ես հետ բերես Ալիևից, Ջերմուկի մոտից կարող ես թուրքերին հետ քշես, որ ուտից ուտ կիլոմետր մտել եւ կախվել են Ջերմուկի վրա, 1.5 կիլոմետր, 2 կիլոմետր հեռավորության վրա, եւ երբ ուզեն ում ուզեն Ջերմուկում կսպանեն, երբ ում ուզեն, երբ ուզեն, ներքին հանդը նույն վիճակում է, այդ բոլոր տարածքները Նիկոլի կառավարման տարիներին են թուրքերը վերցրել, Նիկոլը կարող է հետ բերել, այդ որ ամբակ գորգորացում էր, գնացել էր նույնիսկ ուրեմն Տավուշի մարզը, այնտեղ գյուղացիների հետ հանդիպում էր, այս կողմը մերն է, բա այդ կողմը մերը կարող ես ապահովես, ասեն որ չի կարող եւ չի էլ ապահովելու, որովհետեւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կանխավ արդեն մի քանի հարցազրույցներում նշում է, նշել է, այսինքն Ադրբեջանը ոչ մի տեղից ոչ մի զոր դուրս չի անի, մի միլիմետր դուրս չի գա, բա որ Ադրբեջանը մի միլիմետր դուրս չի գալու, դու ոսկեպարը ո՞նց էլ շրջապատելու թուրքերի հետ, ավելին ասեմ, ադրբեջանական մամուլում կոնկրետ հիմա
ուրեմն պահանջներ է ներգացում, իսկ լրացամիջոցներ ասելով մենք նաև պետք է հասկանանք, որ դա նաև pedagogical իշխանություններն են, որովհետև Ադրբեջանը բռնապետություն լինելով այնտեղ ինչ որ գրվում է դա pedagogical մագաղտակով, ուրեմն իրենք պահանջելու են ուշադիր, ուրեմն էքստերիտորիալ ճանապարհներ Հայաստանից դեպի իրենց այսպես կոչված անկլավները, այսինքն վաղ մյուսօր այդ անկլավ, որ կա այդ աշաղի ասկի պարա, այն ասում ինչ են ասում թուրքերը, թուրքացված ոսկեպարի անունով դրված այդ անկլավը, վաղը մյուսօր Ադրբեջան ասելու է ոսկեպար գյուղի միջով անցնող ճանապարհը ես կառուցելու, որ գնա ուղիղ մեր գյուղը և որևից է մեկ իրավունքի ստուգելու այդ տարածք մտնող որևից է բեռ. Ու հաստատ համոզված եղեք 100%-ով Նիկոլը դա ամբողջությամբ անելու է. Լավ, նայեք, տեսեք ինչ է ինքը անում. Եվ որ Արցախը հանձնել էր 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Ալմանի Պրահայի համաձայնագրով, բոլորի մոտ հարց առաջացավ, թե լավ, եթե տարածքը հանձնել է, բա այնտեղ գտնվող հայերին ապրելու համար պետք է գազ, լույս, ինտերնետ, չէ, այդ ամեն ինչը պետք է տրվեր, բա այդ ինչպես է լինելու։ Հիմա դուք հասկանում եք ինչի համար ինքը ոչ մի բան չտեղափոխեց այդ ենթակառուցվածքները, ինքը դա արեց դիդավորյան։ Ինքը դարեց դիդավորյան, որպիսի, այսինքն դիդավորյալ էլ չարեց, ինքը դիդավորյալ արեց գիտենալով, որ հայեր Արցախում չեն մնա, և օգնում էր միևնույն ժամանակ բլոկադայի ժամանակ Ադրբեջանին, որպիսի ադրբեջանցիների միջոցով հենց ինքը Նիկոլը հայաթափեր Արցախը, ինքը կարող էր, չէ, Լաչինի միջանցքից կամ Պերծորի միջանցքից հարավ կառուցված ճանապարհի ուղղությամբ տեղափոխել և գազատարը, և ինտերնետային մալուխները, և լույսի, ուրեմն, էլեկտրակցիաները, բայց դիդավորյալ չարեց, որտեվ իրեն ծրագրերի մեջ Արցախում հայերը ապրել չկար, որտեվ ինքը արդեն Պրահայի համաձայնագրով Արցախը հանձնել էր Ադրբեջանին։ Հիմա հարց, բոլորը գիտեն, որ այդ տարածքով անցնող ճանապարհը մի քանի տեղով պետք է Նիկոլը հանձնի Ադրբեջանին, բա այլ ընդրանքային ճանապարհ մինչև հիմա ինչի չէր կառուցել, որովհետև չի ուզում կառուցել, ինքը արագընթաց կառուցում է Գոգավանի ճանապարհը, որտեղ վաղը մյուսով Բագրատանաշենի ճանապարհը փակվելու է, ամենակարճ ճանապարհը Երևանը Թիֆլիսին, Թբիլիսին կապող ճանապարհը փակվելու է, նույնը գազատարը, ինքը դիդավորյալ գազատարը չի տեղափոխում, որպեսզի թուրքերը կարողանան այդ գազատարը անընդհատ պայթեցնել և Հայաստանը ուրեմն մտցնել այն իրավիճակի մեջ, որում մենք հայտնվել էինք 90-ական թվականների սկզբին։ Հիմա դուք հասկանում եք, թե ինչու կապիտուլյանտ Դավաճան Նիկոլին սպասարկող Հրեշ Անդո Մագանունով Անդրանիկ Քոչարյանը, նախկին Լևոն Տեր-Պետրոսյանի, նախկին Լևոն Ագանը, Լևոն Տեր-Պետրոսյանի նախկինում ամենասարսափելի վատ կադրերից մեկը, որին ինքը ներկը նշանակել էր Գյումրի քաղաքում, անցյալ տարի մարտի 27-ին հարցազրույց էր տալիս ու ասում էր, որ մեր հասարակությունը պետք է սովորի ուրեմն առանց գազ ապրել։ Դուք հասկանում եք, որ Նիկոլի գլխավոր ծրագիրը Հայաստանը հայաթափել, որտեղ 21-րդ դարում ոչ մի մարդ առանց լույս ու գազ չի մնալու։ Այս ժողովուրդը, որը ինքնակամ հանձնեց Արցախը և ինքնակամ Արցախը հրճագեց Ադրբեջան, նաև վաղը մյուսօր այս տարածքներն է հանձնելու ու չզարմանաք, հենց այդպես է լինելու է, ու քոչի գնչուի ցիգանի նման ապրի այս այն երկրում, իրան լավ զգա, իրա պոնտերով ու մտածի, որ ինքը լավ ազգ է։ Նիկոլը շատ լավ գիտի այս հասարակության ուղղվանը, տրամադրությունները, ինքը լավ ուսումնասիրել է սրանց, հասկանում եք։ Հիմա դուք հասկանում եք Հայաստանը ինչու 360,000 քառակուսի կիլոմետրից այ այսքան է հայը այս վիճակում է հայտնվել, որտեղ մենք միշտ ունեցել ենք այսպիսի ժողովուրդ, բնածին դավաճան, ծախող, թշնամուն ավելի շատ հարգող, քան իրեն, փորով ստամոքսով մտածող, ասենք դուք հլը ռուսին ասեք, թե ռուս հլը այսքան 19.7-18.9 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք ունես, այդ Կուրիլյան կղզիները իրենցից ինչ են ներգացնում, այդ 4 հարավ Կուրիլյան կղզիները, որ չես տալիս Ճապոնիային և չես լավացնում քո հարաբերությունները այդ երկրի հետ և չես կնքում խաղաղության պայմանագիր, որը միակ երկիրն է երկրորդ աշխարհամարտից հետո, որի հետ դու չես կնքել,
ռուսը կանի այդ բանը։ Հիմա կասեն հեքիաթներ կպատմեն այդտեղ մեծ նավթի, գազի հանքեր կան, ցկնապաշարներ կան, Ռուսաստանը ինքան անծայրած իր նավթի ու գազի հանքեր ունի տարբեր տեղերում, որ Ճապոնիայի հետ հարաբերությունները կարգավորելու համար դա այդ մեծ գին չէ, որ ինքը պետք է վճարի, հատկապես եթե հարցը առնենք, որ ըստ համապատասխան պայմանագրերի խորհրդային միությունը այդ տարածքները պետք է հետ տաս Ճապոնիային, կանի չի անի, որովհետև հողից թանկ բան չկա։ Չինաստանի ու Հնդկաստանի հարաբերությունները մինչև հիմա թունավորվում են։ 47 թվականից հետո Չինաստանի կողմից Աքսայի Չին կոչվող տարածքի գրավման պատճառով դա Պակիստանի հետ պայմանավորված, այդպես Ջամու և Քաշմիր նահանգի հյուսիս արևելյան մի մասն է, որը Պակիստանը զիջեց Չինաստանի, որպեսզի Չինաստանը միանա իր հետ, ուրեմն Հնդկաստանի դեմ պատերազմի։ Գիտեք չէ, այդ տարածքը 4.5-5000 մետր բարձրության վրա, այսինքն այդտեղ նույնիսկ մարդ չի կարող ապրել, այնտեղ ծառայող 50 թե 100 չինացի զինվորները անընդհատ ուրեմն թթվածնային այդ բալոններով են շնչում, այդ Չինաստանը երբեք ոչ մեկի մտքի չանցնի, որ այդ տարածքը հանգարց զիջի Հնդկաստանին, որպեսզի Հնդկաստանի հետ լավ հարաբերություններ հաստատի։ Իսկ ասենք դա հայաստանյան հասարակության մի զգալի մասը, մեծ հաջույքով այսպես զիջում է ու չի հասկանում, որ Շագրենի կաշվի նման մեզից պոգում են մեր պատմական տարածքները, վաղը մյուսօր այդ նույն Նիկոլին մեկը չի հարցնում. Այ դավաճան, այ թերուս տգետ, այ անկիրթ, պատմությունից ոչ մի բան չգիտի, հելնում ինչ ապուշություններ ասում է, զարում է ծիծաղի առարկա, ասենք հելել ասում է երկրորդ աշխարհամարտը հայրենական պատերազմը սկսվելուց հետո բանը, Ստալինը բերանք սիվայր երեք օր ընկել էր վարչային կրտում, պատկերացնում եք չէ, ու դա վարչապետի պաշտոնը զբաղեցնով մարդն է ասում, թերուս անգրագետ, ասենք մեկը չի հարցնում, իսկ դու տեսել ես Ալիևի ձեռքի քարտեզը, Ալիևը ձեռքում սուվինիրնի քարտեզ է պահում, այսպես ասած, որտեղ Հայաստանը պատկերված է 11000 քառակուսի կիլոմետրով, դա այն Հայաստանն է, որը կար Բաթումի պայմանագրով, այն Հայաստանն է, որը կար Ալեքսանդրապոլի խայտարակ պայմանագրով, որը դաշնակները ստորագրել էին 2020 թվականի դեկտեմբերի 2-ի լույս 3-ի գիշեր, չնայած հետո այդ պայմանագիրը չեղարկվեց։ Հիմա հարց, Ալիևը ասում է, որ Հայաստանը 11000 քառակուսի կիլոմետր է եւ վերջ, եւ այդ ծրագիրը 3 տարուց ավել է, 3.5 տարի է առաջ է տանում։ Դու ասում ես այդ կողմը մերն է, այն կողմը իրացն է, բայց այնքան թույլ ես, այնքան ոչնչություն ես, այնքան չհարգված ես, որ նույնիսկ քեզ այդ քո կառավարման տարիներին կորցրած տարածքները չեն ազդում։ Հիմա դուք հասկանում եք, Նիկոլը ինչի գազատարը չի տեղափոխում, Հայաստանի Հանրապետության բնակչությունը 100%-ով պետք է համոզված լինի։ Եվ ճանապարհներն են փակելու ադրբեջանցիների, եթե կապիտուլյանտ Նիկոլը այդ տարածքները տա Ադրբեջանի, ինչպես փակեցին Գորիս Կապան ճանապարհը, եւ գազատարն է փակելու, եւ այն ելանելի վիճակ է ստեղծելու այդտեղ ապրող բնակիչների համար, Բաղանիս, Կիրանց, Ոսկեպար եւ այլ գյուղերի բնակիչները ընդամենը մի քանի ամիսների ընթացքում բոլորով դառնալու են կախտական։ Տեսեք, հիմա նաև արդեն Ադրբեջանի զինդատախազությունը 18 հոգու անուն է տարածել, որոնք Բաղանիսի բնակիչներ են, հետապնդվում են իբր 90-ականներին ցեղասպանությունը իրականացնելու մեջ։ Ինչու այս փուլում ակտիվանում նորից այս խոսակցությունները, որն է սրա նպատակը, այսինքն պարզը խնդրեմ դուք բացեք։ Այստեղ նպատակների մասին երկար բարակ մտածել պետք է չէ, Ադրբեջանը բոլոր ձևաչափերով, տեսնելով, որ Հայաստանում իշխանությունը գտնվում է մեկի ձեռքում, ում համար իր իշխանությունից վեր բան չկա, եւ այս մարդը օգտվելով հայաստանյան հասարակության մեծ մասի քաղաքականապես տգիտությունից կարող է ամեն տեսակ ապուշություններ դուրս տալ, խապել հասարակությանը ու տանել առաջ, Ադրբեջանը նաև փորձում է իր բոլոր ապուրինությունները նաև իրավական առումով ապահովել, որ վաղը մյուս օրը այս հասարակությունը չի հասկանում, թե Ադրբեջանը ինչի է նախապատրաստվում, այս իրավական
տեսան գյունից այս փաստաթղթեր պատրաստելը, այս ուրեմն քրեական գործեր հարուցելը, միջազգային ուրեմն հետախուզում տալը եւ այլն, մեկ նպատակ ունեն՝ վաղը մյուսօր Ադրբեջանը Հայաստանից ստանալու է բազմաթիվ տարածքներ գումարների դիմաց, բազմաթիվ օբյեկտներ գումարների դիմաց, ասելու է չես կարող վճարես, Երևանի մետրոպոլիտենի ինձ ես տալիս, ես էլ այն անվանում եմ Հեյդար Ալիևի անունով, կամ Իլհամ Ալիևի անունով, չես կարող ես ինչը տաս, ուրեմն գազատարները Ռուսաստանից ես են գնում եւ ինձ են վերցնում, հասկանում եք, սա երկարատև process է, երկարատև ասելով նկատեմ 10-15 տարվա, եթե Հայաստանի իհարկե ֆիզիկապես գոյություն ունենա, եթե ոչ Ադրբեջանը զենքով ինչ ուզենա կգրավի, որովհետև Ադրբեջանի շահերը Հայաստանի Հանրապետությունում սպասարկում է ոչ այլ ոք, քան Նիկոլ Փաշինյան եւ նրա թայֆան, հասկանում եք, Ալենին հակառակ հարցն եմ տալիս, դու հիմա ապացուցի, որ այդ գյուղերը ադրբեջանական են, իմ կողմից բերված փաստարկներից հետո, իմ կողմից բերված փաստարկներից հետո օրինականորեն ապացուցի, որ այդ գյուղերը ադրբեջանական են, չի կարող ապացուցել, որովհետև դուք հասկանում եք սրանք ինչ աշճանի են ցինգացել եւ լկտիացել, որ մեկ հարցի վերաբերյալ Նիկոլի եւ Նիկոլի Թայֆայի միջև ուրեմն տեսակետների պահով կա ահավոր տարբերություն, ասենք եթե երկրորդ համաշխարհային պատերազմը սկսվել է 1939 թվականի սեպտեմբերի 1-ին, Գերմանիան հարձակվել է Լեհաստանի վրա ըստ սպիտակ պլանի, ապա դրա վերաբերյալ այլ կարծիք լինել չի կարող, հասկանում եք, չէ՞, սա կոնկրետ փաստ է, հիմա այս կապիտուլյանտ ոչնչություններին հարցնում ես, հա լավ, Արցախը երբ է ճանաչվել Ադրբեջանի մաս Հայաստանի կողմից, քանի թիվ են նշել, Մարիա, քանի թիվ են նշել, 91, 96, 97, 98, 2003, 2007, 2016, հասկանում եք, ասեք ես ինքս 7 հատ թիվ եմ հիշում, լավ, կարելի է, չէ, իրար հետ պայմանավորվել, ասեք թե այդ ինքն իր թայֆային որ հավաքում է, ասել որ բերեք այսպես անենք, խապում ենք այս մասային այս ժողովուրդ կոչվածին, լավ ենք անում, ինքն էլ կուլ է տալիս, լավ ենք անում, բայց բերեք այնպես խապենք, որ գոնե կողքից չհասկանան այն հասկացողները, որ այդ ժողովրդի մի մասը, որ հասկանում է, չհասկանա, որ խապում ենք, բայց տեսնում եք, չէ, ասենք ես նոր օրինակ բերեցի, ոչ ոք չի կարող կասկածի տակ դնել, որ երկրորդ համաշխարհային պատերազմը պաշտոնապես սկսվել է 1939 թվականի սեպտեմբերի 1-ին, բայց Արցախի վերաբերյալ կապիտուլյանտ Նիկոլ Լուիշ թիմագիցները 7 տարբեր կարծիք են հայտնում, թե երբ է Արցախը Հայաստանի կողմից ճանաչվել որպես Ադրբեջանի մաս, հասկանում եք, չէ, ու մեկը չկա այս հասարակությունից ասի, թե լավում ես դու ձեռք առնում, լավում ես դու ծաղրում, որովհետև Նիկոլը իր ցինիկության գագաթնակետում է, ինքը հիմա ասում է, ինչ ասում եմ, ժեղը փթիր է եւ ինձ երկրպագու զանգվածը հավատում է, այլ ինչի տանջվենք, որ Ալենը այլ կարծիք է հայտնում, այն Մերելի հետ սելֆի լինող այն Խաչատուրյանը, որ ես վերջերսել օպերատորի տաքսի սերվիսի օպերատորի դերեր կատարու փողոցներում, որպեսի ապացուցի, թե ինքը կա, ով существует, էլի մեկ էլ մարդիկ մոռանում են, որ այդպիսի կերպար կա ընդհանրապես Հայաստանում, որի համար առելի գումարներ է ծախսվում, չգիտես ինչի, պետական բյուջեից, այդ ասում է 90, չգիտեմ որ թվականին, այն մեկը ասում է չգիտես որ թվականին, Նիկոլը ազգային ժողովի անդունից 3-4 անգամ տարբեր թվեր է նշել, լավ, կարելի իմանալ կոնկրետ մեկ կոնկրետ փաստ, ես չվերջով այս հասարակությունը խոբենակ շեխը փթիժն ու նիկոլականները չեն, այն որ ինչ որ ասում ես, փրկիչ ասում են ու առաջ են գնում, հետո անդրադառնամ, բայց նաև պարոն Համբարյան, հանուն արդարության ասենք, որ ամեն դեպքում ոսկեպարը եւ Վաղանեսի բնակիչները, չնայած նրան, որ ընտրել են այս իշխանությանը, բայց իրենք հասկանում են ինչի հետ գործ ունեն եւ ասում են չխափվենք այն կադրերը, որը հրապարակվել է կառավարության կողմից Փաշինյանի հետ հանդիպմանը, իրականում իրավիճակը շատ ավելի այլ կերպ է եղել եւ շատ համապատասխան բարերով ճանապարհել է։ Ես չեմ խապնվում եւ չեմ ուզում թերա գնալ ոսկեպարցիներին, բայց ոսկեպարի
գետմեկ բնագիչ, եթե ինքը, ասենք ասում է, ինձ չի հետաքրքրում Հայաստանը կամ Երևանը, այնտեղ չեմ էլ հիշում այդ մարդը, Հրանտ Բաքրաձյանը ինչ ասեց, Հրանտ Բաքրաձյանը շվարեց, հասկանում եք, այդ տեսակետը, այդ կարծիքը նույնիսկ պետք է չլիներ այդ մարդկանց մոտ, լավ, 3.5 տարին բավարար ժամանակ էր, որպեսզի Հայաստանյան ամբողջ հանրությունը հասկանա, որ Նիկոլը զրո է, Նիկոլը ոչնչություն է, Նիկոլը չի կարող իրեն պարտության մատնած Ալիևի հետ հավասարը հավասարին խոսել, Նիկոլը չի կարող պարտված լիդեր լինելով արժանապատիվ խաղաղություն բերել հայ ժողովրդին, Նիկոլի գործունեության արդյունքը աղետալի է լինելու Հայաստանի համար, եթե արդեն աղետալի չէ, դուք եթե ուղիղով նայեք, գիտեք չէ, հետագայում Ադրբեջանը կարող է շատ արագ այդ անկլավներից ամենահյուսիսինը, հյուսիսի տարածքով ուղիղ 15 կիլոմետր ուրեմն առաջ գնալով կտրել մի զգալի տարածք եւ միանալ Վրաստանի սահմանին, բացեք քարտեզը նայեք, Լորվա մարզը դառնում է սահմանամերձ մարզ, լավ էս ժողովրդի երբ է ստապվելու, բայց հիմա Փաշինյանը ասաց, որ Վրաստանի հետ էլ է սկսում սահմանազատում. Ուրեմն ինչ վերաբերում է Վրաստանի հետ սահմանազատմանը, ապա նշեմ, որ վրացիները շատ վաղուց էին այդ տարածքային պահանջները ներկայացնում մեզ, բայց 2008 թվականի իրենց Խայդարակ պարտությունից հետո, ռուս-վրացական պատերազմից հետո զսպվել էին, բայց քանի որ հիմա ինչպես ասում են Գյումրիում, ես այդ ասացվածքը չեմ հիշում, ընկած եզին մորթողները շատանում են, չէ, այդպես են ասում ինչ-որ, թե հիմա մենք այդ ընկած եզի կարգավիճակում ենք եւ տեսնելով, որ Ադրբեջանը ինչ ցանկանում մեզանից վերցնում է, ինչ ուզենում մեր գլխին խաղում է, թե հայաստանյան հասարակությունը ուրախ զվարթ ապրում է, քեփ ուրախություններով, գինիների տոն հրճակելով, քաղաքացու տոնը տոնելով, ամանորյա տոնածառի լույսերը վառելով եւ ամբողջ աշխարհին ցույց տալով, որ մենք անհայրենիք ստոր ժողովուրդ ենք, որովհետեւ ընդամենը 3 ամիս առաջ 120,000 հայի սպիտակ ցեղասպանության ենթարկեցին, բայց մենք ինչ ձևի տոնածառ ենք բացում, հիմա վրացիները ասեցին մենք ինչ ձև, ինչ ենք վատվոր, ինչի պետք է ճուզենք, որ եւ վրացիները կոնկրետ տարածքային պահանջներ են ներգրավում Հայաստանին ըստ լրատվամիջոցներում հրապարակված արդեն 2-3 ամիս է այդ մասին խոսվում է տվյալների, Վրաստանը Հայաստանից պահանջում է իրեն զիջել Ջիլիզա գյուղը, Ալավերդի տարածաշրջանի Ջիլիզա գյուղը եւ այլ որոշ տարածքներ, որոնց վրա կան մեծ ծավալով անտառներ, եւ զարմանալի բացարձակ է 99.9%-ով համոզված են, որ կապիտուլյանտ ոչնչություն Նիկոլը այդ տարածքները եւս զիջելու է վրացիներին եւ ասելու է, որ այս տարածքները եւս նախկինում մերը չեն եղել, այդ վրացիներին են իրանցնել, պետք է մնա որևէ ապացույց, որևէ քարտեզ չներկայացնելու, բացարձակ։ Ինչ վերաբերվում է կապիտուլյանտ ոչնչություն Նիկոլի Ալենի արտահայտած մտքերին, որ Թուրքիան կհարձակվի Հայաստանի վրա եւ Ռուսաստանը չի պաշտպանի, սա արդեն ակնարկ է, մեսիջ է հանրությանը, որ հիմա նաեւ Թուրքիային են իշմարտ տալիս, որ հարձակվեք, հարցակվեք, որպեսզի հիմա արդեն Հայաստանի պարագայում խայտարագեք, դե Ռուսաստանը, քանի որ տգարամիտ ապուշ արդակին քաղաքականություն ունի, ռուսները իրենց ծուղակը գցեցին, հասկանում եք, 2022 թվականի հոկտեմբերի 6-ին, երբ որ Նիկոլը ստորագրում էր Պրահայում փաստաթուղթ եւ Արցախը ճանաչում էր Ադրբեջանի մաս, ռուսները այնքան սխալ եղան, որ ռուսները հոկտեմբերի 7-ին պետք է բարձրաձայն հայտնեին, որ հարգելի հայ ժողովուրդ եւ արցախահայություն, մենք մեկ ամսվա ընթացքում ամբողջությամբ կլքենք Արցախը, ինչպես ուզում եք գնացեք, այդպես էլ ապրեք թուրքերի մեջ, որովհետեւ ձեր երկրի վարչապետը, Հայաստանի վարչապետը Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս եւ մենք այստեղ ընդամենը մխի գլխի կարգավիճակ ունեցող բաներ ենք, զինվորական ստորաբաժանումներ ենք, չարեցին, մինչև վերջ մնացին, հետո ընկան Նիկոլի եւ Արևմուտքի ծուղակը, լավ խայտարակվեցին, հիմա էլ խայտարակվում են, հասկանում եք, ճիշտ ծիծաղելի է, Արցախում կա ռուս խաղապաներ, հետաքրքիր է այդ խաղապաները ում են պաշտպանում, որ խաղապակ կարող է լինել մի տեղում, որտեղ կան էթնիկ խմբեր, որոնց միջև կան տարաձայնություններ, բախումների վտանգ կա, այդտեղ Արցախում հայ չկա,
Եվ այնտեղ մնացած ռուս խաղապաները ընդամենը ռուսական ռազմաբազա է, որին թուրքերը, եթե ռուսները կոնկրետ քայլեր չտեղնարկեցին Հայաստանի պարագան, դուրս կշպրտեն 2025 թվականին։ Հիմա նույնը անելու են Հայաստան։ Հիմա Ալենի այս ակնարկը, որ Թուրքիան եթե հարձակվի Ռուսաստանը, բան չի անելու, սա թուրքերին էստի համեցեք է, որպեսզի շատ արագ նաև Ռուսաստանին ասեն, որ ձեր 102-րդ ռազմապազան, ես ձեր զինվորականները եւ այդ ձեր տրոշը, որ տնգում եք աջուցախ եւ մտածում եք, որ բոլորը վախենալու են, ընդամենը լատի կտոր է, իսկ ռուս զինվորականներն էլ ոչնչություն են, ինչպես Արցախում ընդամենը Իվանյանում էին մնացել եւ առանց ամոթի ասում էին, ռուս խաղապաների կյանքին վտանգ չի սպառնացել, մենք ոչինչ չենք կարող անել, վեց ռուսի սպանեցին։ Հասկանում եք, ոչ թե ռուս զինվորականները զոհվել են Արցախում, ոչ, նրանց թուրքերը սպանել են, բարի բուն իմաստով, որովհետև իրենք հանդգնել էին նկարել թուրքերի վայրագությունները Սառնաղբյուր գյուղում, ըստ Գյումրիում տարածված արցախցիների կողմից պատմվող տվյալների, եւ նկարել էին, թե թուրքերը ինչպես են մորթում երեխաներին։ Տեսակ, ռուս խաղապաների հրամանատարի տեղակալի եւ մյուս բարձրապաշտոնյա զինվորականների սպանեցին թուրքերը ու մարսեցին։ Հիմա էլ ռուսները առանց ամոթի ասում են, զոհվեցին հայ խաղաղ բնակիչներին տարհանելու ժամանակ։ Այդպիսի բան չի եղել, թուրքերը ռուսերին սատկացրել են։ Հիմա էստեղ է լինելու։ Հիմա Ալենի շուրթերով Նիկոլը թուրքերին ասում է, հարցակվեք, ռուսը միևնույն է ոչինչ չի անելու, սահմանը չի պաշտպանելու, նույնիսկ այն սահմանը, որը ինքը պետք է ըստ 1997 եւ 2010 թվականների պայմանագրերով պաշտպաներ, որովհետեւ ռուս-հայկական սահմանը, կներեք, ռուս-հայկական սահմանը դելիմիտացված եւ դեմարկացված է, եւ 2010 թվականի պայմանագրով Ռուսաստանը պարտավոր է պաշտպանել հայ-իրանական եւ հայ-թուրքական սահմանները։ Հիմա Ալենը ասում է, Թուրքիա հարցակվի, ռուսը չի պաշտպանելու։ Բացարձակ չեմ զարմանա, եթե պարզվի, որ Ռուսաստանը հետո ասի, որ քանի որ 102-րդ ռազմապազային չի կբել Գյումրիի վրա ռումբչինգել, կամ 102-րդ ռազմապազայի վրա ռումբչինգել, դա ընկել է Շիրագացի փողոցի վրա օրինակի համար, մենք ոչինչ չենք անելու։ Այսը Ռուսաստանը այս պահին, չգիտեմ, հետո ուշքի կգա թե չէ, էլի եմ ասել ձեր եթերներից, էլի եմ կրկնում, մեր մասին թող չմտածի, թող մտածի իր մասին, որովհետև Հայաստանի կորուստից հետո հեշտը գալու է Ռուսաստանի, եւ շատ թող ուրախ զվար չասեն, որ իրենք ատոմային զենք ունեն, խորհրդային միությունն էլ ուներ, բայց +6 ազգամիջյան կոնֆլիկտերի պահով, իսկ Ռուսաստանը ազգամիջյան կոնֆլիկտերի դրցակ է, Հյուսիսային Կովկասը դրա վառ օրինակն է, ու Պուտինը թող հեչ չուրախանա, որ Կադիրովը կամ Հյուսիսկովկասյան հանրապետությունների նախագաները իրեն ուրեմն շատ լավ են վերաբերվում, չկա նման բան։ Ի դեպ, շատ ծիծաղելի է ռուս իրավաբաններից լսել, որ Crocus City Hall-ում տեղի ունեցած ահաբեկչությանից հետո իրենք պարզել են, որ այդ բոլոր ահաբեկիչները Թուրքիայում են պատրաստվել։ Հա, այդ ինձ համար բացարձակ նորություն չէ։ Մենակ դեպքից ընդամենը ռոպեներ անց, երբ որ պարզ դարձավ որոշ ահաբեկիչների ինքնությունը, ժամեր անց կներեք, եւ նշվեց, որ մեկը ընդամենը մարտի 2-ին թե 5-ին է Ստամբուլից եկել ուրեմն Ռուսաստան, ես արդեն ինձ համար պարզ էր, թե որտեղ է ահաբեկչությունը պատրաստվել, Թուրքիայում, եւ ամենաձաղելի գիտեք որն է, որ փորձում են համոզել թե իրենց հանրությանը, թե բոլորին, որ ասենք Էրդողանը չի գիտեցել, որ այդպիսի ահաբեկչական ճամբարներ են եղել ոչ այլ տեղում, քան Ստամբուլի արվարձաններում, հասկանում եք, չէ՞, ասենք փորձում են ներկայացնել, որ հետո էլ իբր թե ռուս-թուրքական համատեղ գործողությունների արդյունքում, չգիտես քանի մարդ ձերբակալվել է, այդ դերասանությունները թող Պուտինը տանի այն իրեն հավատացողներին, այդ լապշան ուղերկելու բաներին, ականջներին լսի, որովհետև բոլորի համար էլ պարզ է, որ արևմուտքը իր հագա ռուսական քաղաքականության 90%-ը իրականացում է Թուրքիայի միջոցով, եւ որքան Ռուսաստանը չոքում է թուրքերի առաջ, այնքան թուրքերը լկտի անում են, իսկ Ռուսաստանը չոքած է թուրքերի առաջ։ Մենակ այն հանգամանքը, որ Անկարայում սպանեցին Ռուսաստանի դեսպան Կարլովին եւ Պուտինը ծպտուճ հանեց, մենակ այն հանգամանքը, որ
Սիրիայի օտային տարածքում Էրդողանի անմիջական հրահանգով խփվեցին ռուսական ինքնաթիռները եւ Պուտինը ցենչ հանեց, միայն այն հանգամանքով, որ Թուրքերին պատկանող Կրոկուս Սիտի հոլում Թուրքիայից եկած տաջիկ աղաբեգիչները իրականացնում են տերորիստական ակտ ու ինքն էլ փորձում են ներգրավել, որ Թուրքերի իր գործընկերներն են, դա ցույց է տալիս Թուրքերի Ռուսաստանի կամ Պարոն Համբարյան, բայց նաև պարզ է, չէ՞, որ Ռուսաստանի դաշնակցի նախագահը նաև օրերս ասաց, այո, եթե անգամ իսլամական խմբավորման ներգրավուցիչներն են այս աղաբեգիչները, բայց պատվիրատուին պետք է գտնենք եւ կարծում եմ պարզ է, չէ՞, ինքը պատվիրատուն ում է ենթադրում հաշվառներով նաև այնտեղ Պատրուշևը ուղիղ հայտարարում է, ասում է Ուկրաինան է, այս աղաբեգիչները շարժվում էին դեպի Ուկրաինա, ամեն դեպքում եւ պատահական չէ մարտի 7-ին Միացյալ Նահանգների տարածած հաղորդագրությունը, ով իր բնակիչներին հորդորում էր մարդաշատ վայրեր չգնալ։ Հիմա հասկացաք Ամերիկայի Միացյալ Նահանգները որտեղից գիտեր այդ ահաբեկչության մասին։ Որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգները իրենք էին Թուրքիայի միջոցով դա կազմակերպել։ Իսկ պատվիրատուն Ուկրաինան չէ։ Ուկրաինան ով է, որ պատվիրատուն Բերեք ինքնախապեյությամբ չտպավենք։ Ուկրաինան ով է, որ պատվիրատու է լինի։ Ուկրաինան ով է։ Ուկրաինան ընդամենը գործիք է, որի միջոցով արևմուտք պատերազմը Ռուսաստանի դեմ։ Ուկրաինան ով է, Զելենսկին Իրանից ինչ է ներկայացնում, որ այս մասշտաբի ահաբեկչություն պատվիրես։ Բերեք ինքնախապեյությամբ չտպավենք ու ռուսների ինքնախապեյության այդ թելը չթելվենք։ Այդ նույն Պատրուշևը ինքը շատ լավ գիտի, որ Ուկրաինան զրո է։ Ուկրաինայի միջոցով Ռուսաստանի դեմ պատերազմում է Արևմուտքը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Ինչ Ուկրաինա։ Ուկրաինան այն երկիրը չէ, որ ամերիկյան սենատորը ասում էր, մենք Ուկրաինայի վերջին զինվորով, վերջին տղամարդով պատերազմելու ենք Ռուսաստանի դեմ։ Այսօրվա դրությամբ Ուկրաինան Արևմուտքի փողերով է ապրում, Արևմուտքի զենքով է ապրում։ Մեկ ամիսը ամերիկյան կոնգրեսը փող չի տրամադրել, Ուկրաինան վայնասուն է դրել։ Ուկրաինան ինչի՞ բացի գյուղատնտեսությունից, այլ արդյունաբերությունից սա քանդված է։ Ինչ Ուկրաինա։ Եթե ռուսները ինքնախապեյությամբ են զբաղվում, թող շարունակեն նույն տեսքով։ Այդ Կաբիկ Զելենսկին էր պատվիրելու, հա՞, այդ օպերացիան Կրոկուսիտի հոլում։ Իհարկե ոչ։ Այդ պատվիրատուն Բրյուսել, Վաշինգտոն մայրաքաղաքներն են, կազմակերպվել է ամբողջը Թուրքիայի տարածքում, այդ ահաբեկիչները, բոլոր տաջիկները Թուրքիայի տարածքում են, այդ ամեն ինչը սովոր են, մարդի 2-ին ուղարկվել են Մոսկվա, մարդի 2-ին, որքան հիշում եմ, այդ ահաբեկիչների պարագլուխը, ուրեմն Ստամբուլից ժամանել է Մոսկվա, մարդի 7-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների և Մեծ Բրիտանիայի դեսպանատները ուրեմն նախազգուշացնում են իրենց քաղաքացիներին, որբիսի համերգներ չգնան, մարտաշատ վայրեր չգնան, չգիտես ուր չգնան եւ այլն եւ այլն։ Դե տեսակ մարդի քանիսին էլ 4-5 օր առաջ էլ ուրեմն տեղ ունեցավ այդ դեպքը, 4 օր առաջ տեղ ունեցավ այդ դեպքը։ Ինչ Ուկրաինա։ Ինչ Ուկրաինա։ Դե պարզ է Ուկրաինան, չէ՞, դա պարզ է։ Դե քննիրը որն է։ Եթե Ուկրաինայի անունը ինչ որ մի մեկը տա, ասեք թե նույն ասեք եվրոպական պետությունից կամ ասիական պետությունների ներկայացներից ես կհասկանամ, բայց ասենք Պատրուշևը ինքը փորձում է այդպես, հա, կեղծ սրտի մխիթարանք էլի Ուկրաինայի անունը տանք, իրականում չէ։ Չէ, պարզապես ինչպես հայկական խոսքը կուրջ քեզ եմ ասում, կուլադուլսիս, այս տարբերակն է, պարոն Համբարյան, իրենք մնաց հաստատ, եթե այստեղ մարդիկ կան նստած, մեկը դուք ասում եք ու ենթադրություններ ունեք, ինչ որտեղ նաև համոզմունք ունեք, ովքեր են կանգնած այս ահաբեկչության հետևում, պարզից էլ պարզ է, որ իրենք էլ գիտեն ովքեր են կանգնած։ Իհարկե, դրա համար պետք չէ ասել, որ Ուկրաինան է, եւ նույն Պատրուշևի սդերը եւ մանիպուլյացիաները պետք չէ առաջ տանել։ Ես այդ ուրեմն տարիքից շատ վեր եմ արդեն ելել, որ Պատրուշևներին լսեմ կամ որևիցե մեկին լսեմ ու իմ սեփական դատողությունների կամ իմ սեփական վերլուծությունների իման վրա ինձ չհավատամ։ Ամեն դեպքում մենք ունենք փաստ եւ հիմա Ալենը շատ վտանգավոր հայտարարություն է արել, Ալենը Թուրքերին իշմար է տալիս, որ հարցակվեք Հայաստանի վրա,
որովհետև Ռուսաստանը չի պաշտպանելու եւ մենք վերջապես ձեր հարցակումից հետո որոշ տարածքներ էլ գրավեք մեզից, հա, օրինակի համար Ամասիայի տարածաշրջանը։ Շիրակի մարզի Ամասիայի տարածաշրջանը գրավեք, ասենք, Արմավիրի մարզի Իջոր Բաղրամյանի նախկին ուրեմն շրջանից Իջոր մարզ գրավեք, թե այդ ժամանակի ռուսները մատմատեր ինչ են, թա մենք էլ ռուսերին ասենք, թե ելակ ու դուրս ես տեղից, որտեղ դուք ընդհանրապես ոչ մի բանի պետք չեք։ Եվ պարոն ամեն դեպքում ամփոփենք նաև, խնդրեմ։ Դե այդ ամփոփիչ խոսքում խնդրում եմ անդրադառնաք անպայման Նորքի ոստիկանական վարժանմունք էին մտել այսպես կոչված ահաբեկիչներ։ Այդ ահաբեկիչներ չկան, ես բազմից եմ նշել, Հայաստանի Հանրապետությունում արևմուտքը գործում է շատ գրագետ հիբրիդային պատերազմ է տանում, ով ուզում է լինի, ինչ ուզում է ասի, ես իմ կարծիքից չեմ հրաժարվում, որ Հայաստանում եւ իշխանության եւ իշխանությունը եւ ընդդիմադիր դաշտում կան քաղաքական ուժեր, լիդերներ, անձինք, անհատներ, ովքեր ծառայում են Վաշինգտոնին եւ Բրյուսելին։ Եվ այդ ամենի մեջ ոչ միայն պետք է տեսնել Նիկոլականներին, այլ նաև Նիկոլին խիստ քննադատողներին, այլ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրող որոշ գործիչների, որոնք կարող են Նիկոլին քննադատել, շատ խիստ ամենավերջին հայհոյանքները տալ, բայց խնդիրը հետևյալն է գլոբալ առումով, իրենց տիկնիկավարը նույն Նիկոլի տիկնիկավարն է եւ գլոբալ հարցերում մենք շատ դեպքերում նաեւ տեսնում ենք, որ այդ մարդիկ եւ հլուհն ազատ եւ նույնիսկ կարող է չհասկանալով, չնայած չեմ հավատում այդ չհասկանալու, կի օգտագործվում են Նիկոլի իշխանությունը պահելու եւ Նիկոլի իշխանությունը ամրապնդելու համար։ Դրա վառ օրինակը նույն Երևանի ապագանու ընտրություններն էին, երբ որ Դոջի ուսերին ինչ որ անհայտ մարդկանց բերեցին, մցրեցին ավագանի, հետո շատ պրոֆեսիոնալ ձևով սկանդալ սարքեցին, Դոջին մաքրեցին, որ ինքը լրիվ ընդդիմադիր է, բայց այդ երեք անհայտներին բերեցին, մցրեցին քայլիսների տակ, եւ ինչ եղավ, Տիգրան Ավինյանը քաղաքապետ ընտրվեց, Տիգրան Ավինյանը նրանց դեմ ցայների շնորհիվ, բայց իրականում կողմ ցայների շնորհիվ ապահովում է իրեն ցանկալի, ուրեմն քվեարկության արդյունքներ, այնպես որ սա շատ հին տեխնոլոգիաներ է, բայց քանի որ հայաստանյան հասարակությունը հասարակության մի զգալի մասը քաղաքականապես շատ անգրագետ է, դեռ 70-ական 80-ական թվականների քաղ տեխնոլոգիաները, որոնք կիրառվել են արևմտա եվրոպական պետություններում, հիմա էստեղ են տրվում, հասկանում եք, հլը չեն հասել են մագարտակի, որ ավելի նորացված տեխնոլոգիաներով խապեն հասարակությանը։ Ես էլի եմ նշում այդ ոստիկանության գրավման այդ պահով շոու, ինձ համար այդտեղ ոչ մի բան չկա, որովհետև այդ նույն անձանց տիկնիկավարը դրսում Վաշինգտոնն ու Բրյուսելն են, այնպես որ հեքիաթներ լուրջ պատմեն, սա հասարակության ուշադրությունը կրկին այսպես կոչված անկլավների շեղելու միջոց էր, որը ենթադրում եմ չստացվեց։ Իսկ վերջում ես այսպես միշտ իմ բոլոր հարցադրությունների վերջում նշում եմ, մեր միակ փրկությունը Նիկոլի չլինելն է վարչապետի պաշտոնում, ինքը պետք է հեռենա, իրեն պետք է հեռացնել։ Շնորհակալ եմ, պարոն Համբարյան։ Շնորհակալ եմ։